يتغسلوا ما جاوبتي يتغسلوا. Գիտեք, Սիրիայի պատերազմը տեսնում եք այսօր, Սիրիայում տեղի ունեցող Թուրքի մուտքը, ճիշտ է, Սիրիայում արդեն մի քանի տարի է պատերազմական գործողություններ են մարտական իրականացվում, բայց հիմա Թուրքի անմիջական գործողությունները տեսնում եք։ Ժողովուրդ, ուզում եմ ամբողջ լիրիկաները դնենք մեկում, բայց ուշադիր նայեք, այդ նույն Թուրքն է, Վեսիթոնայի նույն Նիկոլը, նույն Թուրքն է, ոչ մի բան չի փոխվել, ինքը մեր ու մանուկ երբեք չի խնայել, ինքը պատրաստ է եղել բոլորին մորթի, այդ նույն Թուրքն է եղել 88 թվից սկսած, որ սկսեց իր քարոզ արշավը մեր դեմ, իր ռազմական գործողությունները մեր դեմ, այդ նույն Թուրքն է, ով որ Արցախում էլի մեր ու մանուկ էր մորթում, Վիտալի Բալասանյանը այն տվերքից մեկն է, ով որ այդ մորթող Թուրքի ձեռն էր բռնում, այդ ինքը այն մարդն է, այն տղերքից մեկն է, ով որ կարողացավ ազատագրել ու հաղթանակել, այդ այն տղերքից մեկն է, որը իր Նիկոլի գլխի մազերի չափ Թուրքի դիակը տեսել, ու հիմա Նիկոլը ուզում է ինչ-որ վախացնի, ում է ուզում վախացնի, ինչով է ուզում վախացնի, Նիկոլը ոչ մի իրավական դեռ հիմքեր չունի ու չի կարողանում դա մեջբերի, իր ամենակարևոր գործոնը, գործը, որ ինքը այս 1.5 տարի անում է, բոլոր հաղթանակած տղերքի դա բարոյական արժե զրկումն է, բարոյական զրկումն է, բարոյական գաղափարային արժե զրկումն է, ու այդ ամենից հետո դուք ուզում եք, որ դուք մտածում եք, որ Վիտալի Բալասանյանը ինչ-որ մի բանից, կամ նույն այդ հերոս տղերքից մեկը ինչ-որ մի բանից կարող է խուսափի, ինքը պետք է բռնի, ինչից պետք է բռնի, ինչ իրավական հիմքեր ինքը ունի, իսկ երբ որ մարդը խոսում է երկրի նկատմամբ, պետականության ու սահմանի նկատմամբ, ոտնձգության, ներքաղաքական խնդիրների, ոտնձգության թույլ տված, հանկարծ եթե թույլ տան ու դրա դեմը կանգնելու, բայց ինչ պետք է անի, Նիկոլը թող հիշի, որ այդ այն տղերքն են եղել, ովքեր պահել են Թուրքին, որ նույնիսկ իր տուն չի գնացել հասել Թուրքը, այդ տղերքն է, ու այդ տղերքի բարոյա զրկել, արժը զրկել բանակը առանց թիկունքի, թույլ թիկունքով, դա ամուր բանակ չի, ժողովուրդ, հասկացեք, այն ինչ որ մենք հիմա ստեղանում ենք, այն ինչ որ ներկայի իշխանությունը քարոզում է այս 1.5 տարի վարկաբեկելով բոլորին, բոլոր իրական ճանապարհ անցած տղերքին, այս իշխանությունը ինչ որ անում է, դա ավելի վտանգավոր է, քան թե Թուրքի հազարատ մինամյոտներ ու մնացածը։ Ես ուզում եմ, որ իմ ժողովուրդը կարողանա դա սթափ հասկանա, ես ուզում եմ, որ իմ ժողովուրդը կարողանա դա գիտակցի ու դրա դեմ կանգնի։ Ձեզ